Անհաճելի են տարբեր քաղաքացիներ դիմումներով դիմում են հատուկ քննչական առաջ, որպեսզի իրենց մարտի 1-ի գործով դժոխ ճանաչեն։ Ինչպես է այս գործընթացը գնահատում եւ արդյոք հատուկ քննչական առաջությունը քաղաքացիներին այդ դիմումի համար դժոխ ճանաչի։ Քննարկում ենք այս պահին, սակայն ասեմ ձեզ, ֆորմալ առումով յուրաքանչյուր ոք, ում հանցագործությամբ պատճառվել է նյութական բարոյական վնաս կամ այլ վնաս, կարող է դիմել կամ կարող է պատճառվել, հա, եթե հանցագործուն ավարտվեր, կարող է դիմել եւ ստանալ կարգավիճակ դժողի, սակայն եկին գոյություն ունի ողջամտության սահմաններ եւ այդ դրամաբանությամբ եթե շարժվեն, որ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ում ազատ տեղաշարժի իրավունքը խախտվել է կամ հավաքներ կազմակերպելու այդ իրավունքը խախտվել է եւ բոլորը դիմեն ստանան դժողի կարգավիճակ, դա շատ մեծ բարդությունների առաջ կկանգնեցնի վարույթն իրականացնող մարմնին, ասեմ, ում դժողը ունի մի շարք իրավունքներ, որը նաև վարույթն իրականացնող մարմնի համար ստեղծում է պարտականություններ։ Այ օրինակ բերեմ փորձակնություններ նշանակելու մասին որոշումները պետք է նախապես ցանոթացվեն տուժողներին, որպեսզի տուժողները կարողանան իրենք նույնպես միջնորդեն որոշակի հարցեր առաջադրել փորձագետներին կամ, այո, միջնորդություններ, այլ կամ փորձագետներ նշանակել իրենց մատնանշած անձանց թվից, ու դուք պատկերացնում եք, որ եթե քրեական գործով, այլ չեմ ասում, որ զուտ տեխնիկական առումով, հա, 100 հազարավոր դժողներ ճանաչելու, այդքան որոշում ներկայացնելու, հետո այդ մարդկանց հրավիրել եւ այդ փորձագետի եզրակացությունները, փորձակնություն նշանակելու մասին որոշումները եւ փորձագետի եզրակացությունները ծանոթացնելը, դա ես ռեալ չեմ համարում, այսինքն ողջամ, գիտեք ինչ, ես ձեզ այսպես ասեմ, ամեն ինչը պետք է արվի ողջամտության սահմաններում, լավ։ Դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք, ես էլ ձեզ ամեն անգամ ասում եմ, հիմա էլ խնդրում եմ շատ հստակ սա ընդունեք որպես սկզբունք, նախաքննության գաղտնիք է, ում, երբ, ինչ հարցերի շուրջ հարցակնելու ենք, թե չենք հարցակնելու, և կանչելու ենք, թե չենք կանչելու։ Ես որպես հիմք, որպես սկզբունք ձեզ մի անգամ արդեն ասել եմ, որ կանչվելու են բոլոր այն անձինք, հա, ովքեր կարող են այս գործով էական նշանակություն ունեցող հանգամանքներ հայտնել, իսկ թե երբ կկանչվեն, ովքեր կկանչվեն եւ ինչ արդյունքներ կգրանցվեն եւ այդ արձանագրված արդյունքների մասին մենք կտանք այն չափով ինֆորմացիա, որը չի վնասի գործին։ Պարոն Խաչատրյան, մի բան, Հովիկ Աբրամյանի առանձնատես, Հովիկ Աբրամյանի հետ փաստացի կապ ունեցող այն տարածքից գտնված զենքերի, համբուժների ու զենքերի նույնականացումը չի ավարտվել դեռևս։ Այս բանը տասնում է։ Այո, պետք է Խաչատրյան Քոչարյանում դիմել, որպեսզի նախաքննության գաղտնի քանեն, քանի որ նշում են հատվածական, եք դուք ներկայացնում եք այս ամբողջ պատկերը, ահա հայտնի չի դառնում, ինչի մասին է խոսքը, այսինքն ես նախաքննության նման ընթացակարգ գոյություն չունի նախաքննության գաղտնիությունը, դուք պատկերացնում եք, թե ինչ կլինի, եթե նախաքննության գաղտնիքը բացահայտվի ամբողջ ծավալով, այսինքն կան մարդիկ, չէ, որոնք համագործակցում են նախաքննության հետ, օպերատիվ տվյալներ են տալիս եւ դուք պատկերացնու եք այս ամբողջը գաղտնազերծվի, ինչ կլինի։ Ուրեմն դուք այսպես պատկերացրեք, որ հարության պահանջը պետք է նաեւ օրինական լինի, չի կարող լինել պահանջ, եթե այդ պահանջը թեկուս հարության պահանջն է եւ անօրինական լինի, մենք դա դիտարկենք որպես հիմնավոր։ Մի րոպե ավարտեմ, հա, ուրեմն եթե նկատել եք, ուրեմն գոյություն ունի այդ գաղտնիությունը, վերաբերում է միայն նախաքննության փուլին։ Դատաքննության փուլում, դատարանում գործը քննվում է դռնբաց, եթե իհարկե չի պարունակում պետական գաղտնիք կամ այդ դեպքերում կարող է սահմանափակվել այդ հրապարակային դատաքննությունը, որոշակի չափով սահմանափակվել, իսկ
նախաքնության գաղտնիություն է, հենց ինքը ելնում է եւ գործի շահերից եւ գործով անցնող շահերից, այդ իսկ պատճառով ես չեմ կարծում, որ դա իրատեսական է այդպիսի պահանջներ դնելը։ Ինչ մեղադրանքն է։ Ինչի մասին, ինչն են կոնստանտ 0038 հրամանի մասին, ես արդեն իսկ ասել եմ, 0038 հրամանը հրապարակային ենք դարձրել այն չափով, որ չափով, որ այդ հրամանը մեզ տրամադրող Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հարմար է գտել գաղտնազերծել։ Ինչ մասին է խնդրասում է, որ գաղտնազերծվում են այն հատվածները, այսինքն ստացվում է, որ ձեզ միայն այդ հատվածները, այսինքն հրապարակ, ես ասում եմ որ հատվածը որ գաղտնազերծվել է, հա, այդ հատվածը հրապարակվել է, գաղտնազերծող անձը, սուբյեկտը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության, այո, իհարկե։ Ինչ մենք այս հատվածը չենք խմբագրում ու էլի հրապարակայնացնում հրամանին։ Այսինքն ոնց խմբագրել։ Հնարավոր է, չէ՞, իրավաբանորեն այնպես խմբագրել, որ գաղտնիքի հատվածները չերևա ու այդպես հանրության հասանելի դարձնեք այդ նույն հրամանի որոշ հատվածները։ Ես ձեզ ասեմ, բոլոր հատվածները, որոնք որոշակի էական նշանակություն ունեն, դրանք բոլորը հանրությանը դարձի հայտնի են դարձել։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչի մասին իրենք խոսում։ Երեք ձեր վարույթ է տեղափոխվել երկու գործ, որոնցով անցնում է նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանը իր եղբայրն ու Ալիք Սարգսյան, ազգային ժողովի պատգամավորը, եւ նաեւ տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլերյանն ու պատգամավոր նախկին Մհեր Սեդրակյանը, արդյոք նրանք մեղադրյալի կարգավիճակ կստանան ներկայումս կասկածյալը։ Այդ գործերը, ինչպես դուք նշեցիք, երեք նոր ընդունվել են հատուկ քնչական ծառայության վարույթ, այդ գործերին դեռևս ծանոթ չեմ կարող որևէ կարծիք այդ։ Պարոն Խաչատրյան, Խաչատրյանի հիմնական հակափաստարկն է, որ ես ինքս իմ կարգը ինչպես կտապալեի։ Գիտեք ինչ, Ռոբերտ Քոչարյանը իրեն նույնացնում է պետության հետ, համանահդրական կարգի հետ, այս դեպքում, որը կարծում եմ ճիշտ չէ։ Դուք նշում եք, որ եթե Քոչարյանը ազատ արձակվի, նա կարող է ապօրինի հնարավոր ներգործություն ունենալ գործի վրա։ Հիմա նկատելի է այդ ներգործը։ Կան այդպիսի օպերատիվ տվյալներ։ Չեմ մեկնաբանում։ Պարոն Խաչատրյան, վարչապետ Գորտով անցնում է նաև Սերժ Սարգսյանը, մամուլը գրեց, որ նա ընտանիքով մեկնել է Ռոմը, ՀԿՑ-ն-ը տիրապետում է այդ երեկատվության, նա երկում է, թե ոչ, եւ երբ է հրավիրվելու հարցակնության ծանոթություն կարգվել է նրան։ Դուք նախ որոշակի դատողություն արեցիք, որ մարտի 1-ի գործով անցնում է նաև Սերժ Սարգսյանը, ես այդպիսի բան ձեզ չասացի։ Ես ասել եմ ընդամենը, որ բոլորը հարցակնելու են, ովքեր քրական գործով կարող են որոշակի տեղեկատվություն տալ։ Հետևաբար այն անձանց մասով, որոնք այս պահին քրական գործով կարգավիճակ չունեն, հատուկ քնչական ծառայությունը որևէ պարտավորվածություն չունի, որևէ պարտականություն չունի այդ մարդկանց տեղաշարժին հետևելու։ Պարոն Խաչատրյան, Ռոբերտ Քոչարյանի հակապաստարկը, որ դուք այդպես էլ սպանությունները չեք բացահայտում, եւ ձեր այս բացած գործը, նոր գործը համանդրական կարգի մասով, ըստ էության 10 զոհերի հետ ոչ մի կապ չունի։ Դա թողնում եմ ձեր գնահատմանը, մեր գործը 10 զոհերի հետ կապ ունի թե չունի։ Գործերը միացվել են, այս համանրական կարգի տապալման վերաբերյալ քրեական գործը միացվել է սպանությունների փաստերով հարուցված քրեական գործին, եւ վարույթը մեկ միասնական վարույթ է։ Իսկ ինչ վերաբերում է, ես չեմ լսել ճիշտն ասած այդ ելույթը, որտեղ որ նա նշում է, թե մենք քննություն չենք անում, հա, այդպես։ Ասում եմ, չեմ բացահայտում սպանությունները, ինչ քննություն է կանոն, որ ամբողջ ինքը պետք է լինի սպանությունների բացահայտումը։ Ես չգիտեմ Ռոբերտ Քոչարյանին որտեղից այդ տեղեկությունը, որ մենք քննություն չենք անում, կամ մեր առած քննությունը այն աստիճան ինտենսիվ եւ արդյունավետ չէ, որ մենք չենք բացահայտի դա։ Ես ասում, ամեն ինչ արվում է եւ արվելու է, եւ ես լիահույս եմ, որ այս գործը ամբողջությամբ այդ թվում սպանություններ կատարող անձանց մասով բացահայտվել է։ 1990-ականներին կատարված սպանությունները եւս բացահայտվել, որտեղ դեռ չէ այդպիսի հարցեր բացահայտվում։ Ում սպանությունները նկատուն են։ 50-ականներին տարբեր ոչիչներ են սպանվել։ Եթե խոսքը վերաբերում են նրան, որ նման գործեր կան չբացահայտված եւ հատուկ քնչական ծառայության վարույթում են այդ գործերը,
ասենք ասացված են, ես չգիտեմ դուք որ գործերի մասին եք խոսում, եթե այդպիսի գործեր կան, իհարկե այդ գործերով նույնպես քննություն կատարվում է։ Արթուր Սարգսյանի գործին է անդրադարձել հազբերողի հատուկ քննչականը, ի՞նչ եք կարծում, ժամանակին ոչ լիարժեք է քննարկվել այդ գործը։ Կարծում եմ այո։ Այսինքն էլ փորձակնության արդյունքները դեռևս չեն ստացվել, ակնկալում ենք ստանալ դրանք սեպտեմբերի կեսերին։ Նշանակվել է հանձնաժողովային դատավարժական փորձակնություն, ներգրավվել են լավագույն մասնագետները եւ հուսով եմ մենք սեպտեմբերի կեսերին արդեն կունենանք հստակ պատկեր։ Այսինքն կը գտնենք, որ իրավական հիմք չի եղել, իրավունք չի եղել, որպեսզի նրանք կրկին ձերբակալեն, հա, կալանավորեն։ Ես այդպեսի բան չասացի, եկեք սպասենք փորձագետի եզրակացությանը, շատ հրապարակային, շատ թափանցիկ այդ գործը կքննարկվի, ես խոսք եմ տալիս այդ փորձագետի եզրակացությունը ստանալուց հետո նաև որոշակի քնչական գործողություններ կատարելու անհրաժեշտություն կլինի, այդ գործողությունները կատարելուց հետո ձեզ ամբողջ ծավալով կտրվի տեղեկատվություն։ Խաչատրյան, իսկ վարձ, որ չեք մեկնաբանում, արդյոք Մեղադրյալ Քոչարյանը փորձում է նախաքննության նախաքննության խոչընդոտել ազատության մեջ։ Այդպես եմ ճիշտ համարում։ Պարոն Խաչատրյան, իսկ ճշմարտ փորձեր եղել են, պարոն Խաչատրյան, զանգեր, հանդիպման, ոչ, ոչ, չի եղել։ Պարոն Խաչատրյան, իսկ վեր վարչապետը ասում է, որ Քելի դու հապ Վարչապետին հայտարարությունը, որ մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված, ինչպես կմեկնաբանեք։ Ես այն պաշտոնատար անձը չեմ, որը պետք է մեկնաբանի Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարությունները։ Դա, եթե ուսադիր եղել եք, վարչապետը նշել է, որ իր դիտարկմամբ մարտի 1-ի գործը ամբողջովին բացահայտված է։ Իմ դիտարկմամբ, գիտեք ինչ, ես ասում եմ, ես այն անձը չեմ, որ մեկնաբանեմ, դուք լսել եք իմ հրապարակային ելույթները մարտի 1-ի հետ կապված, դուք տեղյակ եք ում եւ ինչ մեղադրանքի առաջադրված, եւ դուք էլ կարող եք ձեր դատողություններն անել։ Ձեր Խաչատրյան, բացի Հովիկ Աբրամյանի տարածքներից այդ զենքերը հայտնաբերվեցին, մարտի 1-ի դեպքերի հետ կապված նաեւ շրջանառվել են ու անուններ են հայտնի, որոնք որ բոլորս հայտնի են, Գագիկ Պեգլարյան, Գագիկ Ծառուկյան, Սուրիկ Խաչատրյան, Սուրիկ Խաչատրյան եւս մի քանի հայտնի անուններ։ Այս անձանց առնչություն այդ դեպքերին կամ նրանց գործողությունները դարձել են, իսկ ինչ որ ուսումնասիրությունների կամ նրանց արարքների հետ կապված նրանք ձեր ուշադրության կենտրոն։ Դուք ուզում եք, որ ես բացահայտեմ նախաքննության գաղտնի։ Ես չեմ ցանկանում մեկնաբանել, բայց կրկին ասում եմ, որ բոլոր վարկածները, որոնք ժամանակին առաջ են քաշվել եւ գոյություն ունենալու իրավունք ունեն, այդ բոլոր վարկածները, այդ ամբողջ տեղեկատվությունը ստուգվում է եւ օպերատիվ ճանապարով, եւ քնչական ճանապարով, եւ ես ձեզ խոսք եմ տալիս, կլինեն արդեն ժամանակի ընթացքում, երբ որ թաքցնելու կարիք չի լինի այդ նախաքննության գաղտնիքի հետ կապված, դուք ամբողջ ծավալով կստանաք այդ տեղեկատվությունը եւ նորից կհամոզվեք, հա, որ կատարվել են մեծ ծավալի քննություն եւ կատարվում է, եւ ամեն օր ձեռք են բերվում նոր ապացույցներ, նոր տվյալներ, այդ բոլոր հանգամանքները ստուգվում են։ Անխաչեն, կարող եք հերքել կամ հաստատել, հա, այդ տեղեկությունը, որ նաեւ փաստաբան քննուի ըգեկություն կար, որ հատուկ շտաբ է գործել, նաեւ օլիգարխներ են ընտեղ եղել, որոնք այդ խանգների թալանն են կազմակերպել։ Ես քիչ առաջ այդ հարցին պատասխանեցի։ Պարոն Խաչեն, նույն հարցն է, համարանուն հարցն է։ Կներեք, ես խոստացա մեր երիտասարդի հարցին պատասխան։ Սերս Սարգսյանը ուղարկվել է, թե ոչ, եւ արդյոք անհրաժեշտություն կա հանրապետության առաջին նախագահին եւ գործող վարչապետին մարտի 1-ի գործով հարցակցել։ Ես արդեն այդ հարցին պատասխանել եմ, նոր քիչ առաջ։ Պարոն Խաչատրյան, ձեր նախորդ հարցից մեկի ժամանակ նաեւ մեզ ուղղություն ասացիք, որ հնարավոր է բացի այդ 0035 դրամից նաեւ այլ փաստաթղթերով այդ բազան համալրվի, նոր փաստաթղթերի հետ եկել են, կան նման ինչ որ, այսինքն նոր բաներ, որ մինչ այս եւս չեն ավել գործում։ 0035 գաղտնի հրամանից բացի։ Այո, նոր փաստաթղթեր, շատ հետաքրքիր փաստաթղթեր կան, բայց դրանք չեմ հրապարակայնացնում։ Պարոն Խաչատրյան, Ռոբերտ Քոչյանը կարող է ծանոթ չլինել 0038-ի բովանդակությանը։ Չեմ կարծում։
Պարոն Խաչատրյան, նախին ոստիկանապետի եղբորը Վարդավառի օրվա այդ դեպքի հետ կապված մեղադրանք է առաջադրվել, բայց նաև նրա տղայի գործն էլ է ձեր կառույցի վարույթում։ Ինչ ունեք, ինչ նոր։ Որ գործում ասում եք խոսքը։ Վլադիմիր Գասպարյանի եղբոր որդին, որը Երևանի քնչական հետաքրքրության աշխատակից է։ Վալերի Ավսիպյանը ժամանակին ասվել էր, որ գործը տեղափոխվել է ձեր վարույթ։ Այո։ Հիմա նորություններ կա, մեղադրանք նրան առաջադրվելու է։ Դուք նկատում եք այդ նույն գործը, հա, որ հայր եւ որդի նույն գործով անցնում են, այդ գործով մեղադրանք է առաջադրվել միայն Վլադիմիր Կարեն Գասպարյանն է մեղադրանք առաջադրվել, նրա որդուն մեղադրանք չի առաջադրվել։ Գործը փակվել, այսինքն նա արդեն Գործ ուղարկվել է դատարան Կարեն Գասպարյանի մասով։ Տղայի մասով, այսինքն ոչինչ չի տղայի մասով, եթե չեմ սխալվում, ապացույցների անբավարարությամբ որոշում եք ասել քրական հետապնդում չիրականացնելու մասին, հիմա հստակ չեմ հիշում, բայց կարծում թե այդպես է։